Այսօր մի քիչ պաշտոնական ենք հակված։ Կարող ենք։ Պարոն նախագահ, Աննա, բարև ձեզ։ Մեր հերթական փոդքասթն է եւ փոդքասթի սկզբում արձանագրեցինք, որ ամեն հաղորդման ժամանակ ուզում ենք խոսել ծրագրերից, այն առաջարկությունների մասին, որ ներկայացնելու ենք մեր քաղաքացիներին, բայց միշտ իրադարձությունների ընթացքը այնպիսին է լինում, որ ծրագրի մասին խոսելու ժամանակ ըստ էության չենք ունենում եւ շուտով պաշտոնապես քարոզարշավը մեկնարկելու է եւ կարծում եմ, որ լավ հնարավորություն է, որ նաեւ այս տեսանկյունից, այսինքն հատկապես տնտեսական, սոցիալական հարցերի մասով մեր քաղաքացիներին ներկայացնենք, թե ինչ ենք առաջարկում նրանց, որովհետև հաճախ նաև արձանագրում ենք զրույցների ժամանակ, որ գուցե մարդկանց շատ ավելի հետաքրքրում է այն հարցերը, այն սոցիալ-տնտեսական հարցերը, որոնք ուղիղ առնչվում է իրեն եւ շոշափելի է իր համար։ Մենք ծրագրում նաեւ ծրագիրը անցկացրեցի աչքի տակով, բազմաթիվ առաջարկություններ ունենք հարկային արտոնությունների մասով, հարկային բեռի թեթևացման մասով, վարկային շուկաների կանոնակարգման մասով, տոկոսադրույքների, գույքահարկի բեռի թեթևացում, պետական պարտքի կառավարման թափանցիկություն, գյուղատնտեսության մասով, առողջապահության ոլորտի հետ կապված բազմաթիվ առաջարկություններ ունեմ։ Պարոն նախագահ, առաջարկում եմ, եթե դեմ չեք, սկսենք հատկապես տնտեսությունում, թե ինչպիսի առաջարկություններ ունենք մենք մեր քաղաքացիներին եւ նախքան դա սկսելը մի հարց եմ ուզում տալ, երեք լրագրողն է ինձ տվել, ասում է այո, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ մենք տնտեսական բարձր ցուցանիշներ ենք արձանագրել, ասում է, բայց դե ամբողջ աշխարհում էր այդպես։ Ամբողջ աշխարհում էր այդպես, դրա համար դուք կարողացել եք այդպես հեշտ հանգիստ տնտեսական ցուցանիշներ ապահովել եւ բարելավել մեր քաղաքացիների սոցիալ-տնտեսական ըստ էության վիճակը։ Ամբողջ աշխարհում էր տենց, դրա համար եք կարողացել դուք էլ հաջողություններ արձանագրել եւ հիմա ամբողջ աշխարհի մասին մի քիչ դժվար է խոսալ, շատ այսպես խայտաբղետ է իրավիճակը, այս պայմաններում այդ դեպքում ինչ կարող եք անել, եթե տենց համընդհանուր իրավիճակը աշխարհում Հասկացա, նայեք, աշխարհում կան 190-ից ավել երկրներ։ Մենք մեր տնտեսական զարգացման տեմպերով առաջի տասնյակում ենք եղել։ Իսկ իմ երկրորդ նախագահության այդ ժամանակահատվածում 5-յակի մեջ։ Հիմա ում հետ ուզում ես համեմատի։ Մենք առաջատարներից ենք եղել մեր տնտեսական զարգացման տեմպերով։ Ավելին ասեմ, այն ժամանակ եղավ ռուսական տնտեսության դեֆոլտը 98 թվականին, որը ազդեց բոլոր Ռուսաստանի հետ լայն կապեր ունեցող երկրների համար, նախկին Սովետական միության կամ ԱՊՀ-ի երկրների վրա, բոլորի վրա ազդեց։ Ամենից քիչը ազդեց մեր վրա, մենք հաղթահարեցինք բավական հեշտությամբ։ Բայց քայլեր ենք ձեռնարկել։ Այդպես չի։ Հիմա թող իրենք ասեն, թե իրենք աշխարհում որ երրորդն են։ Եվ իդեպ համաշխարհային բանկը մեզ որակել է եւ հատուկ մի մեծ վերլուծություն են արել, գիրք են հրապարակել եւ որակել են որպես կովկասյան վագր զարգացման տեմպերով։ Որն է այդ դեպքում գաղտնիքը եղել։ Աշխարհի բարենպաստ միջավայրը, արդյունավետ կառավարումը, որովհետև լավ վիճակում չի եղել ըստ էության 98 թվականին տնտեսություն, երբ որ դուք ստանձնել եք նախագահի պաշտոն։ Ինչ պիտի անի կառավարությունը եւ առաջնորդ առաջերտին։ Պետք է ուղղակի ճիշտ գնահատի ներկա իրավիճակը եւ ասենց ախտորոշում պետք է լինի հստակ։ Ինչ վիճակում ես դու ժառանգել տնտեսությունը եւ պետք է նախանշես, թե ինչ ես ուզում դու ընդհանրապես։ Քո մրցակցային առավելությունները որն են։ Ոչ թե абստրակտ ինչ որ մի գիրք կարդաս, ասես այս գրքի, այս գլուխը բերում եմ, ստե կիրառում եմ։ Չի աշխատել։ Ուրեմն քո նախապատվությունները, քո մրցակցային առավելությունը եւ
երկրի աշխարհագրությունը, երկրի հնարավոր պոտենցիալը sense իրար հետ պիտի միացնես եւ այդ ամբողջական պատկերը ունենալով ոչի քալեր ձեռնարկես։ Հիմա նայեք, ես կարող եմ հետեւյալը ասել, այն ժամանակ իմ բոլոր հանդիպումների ժամանակ մի բան էր հնչում, աշխատատեղ։ Գործազրկությունը 20%-ից ավել էր։ Մոտ 22% չափ էր, եթե չեմ սխալվում, նույնիսկ ավել։ Ինչ է կարելի անել աշխատատեղեր ստեղծելու համար։ Անմիջապես մեծ ինվեստիցիաներ դժվար է բերել, ուրեմն պետք է նախանշես այն ոլորտները, որտեղ փոքր ներդրումով կարելի է մեծ քանակի աշխատատեղեր ստանալ, սա պարզ տրամաբանությամբ ուղղակի շարժվում ես եւ քո մոտ այդ մշակույթը կա թե չէ։ Այդ ոլորտի տրադիցիաներ, մասնագիտական հմտություններ, ասենց աշխատուժ որակյալ ունես թե չունես։ Եվ միանգամից ասենց իմ դեմս եկավ օրինակ ոսկերչություն, այն ժամանակ ադամանդագործություն, գորգագործություն։ Մեծ ներդրումներ չի պահանջում, պոտենցիալը կա, աշխատուժը կա, բայց ոչ մի բան չէր աշխատում։ Ոչ մի բան գրեթե չէր աշխատում։ Եվ հետևողական քայլերով ուղղակի պետք էր տեղի շարժել։ Առաջինը ինչ պետք է անի առաջնորդը, պետք է հասկանա, իսկ խանգարող ինչ հանգամանք կա, ինչու՞ չի աշխատում։ Պարզվեց, որ մի խայտառակ օրենսդրություն էր սովետից ժառանգած, երբ ոսկին sense մի քիչ այլ կերպ էր ընկալվում կամ գորգերը, ակցիզների անհասկանալի մի օրենսդրություն, որը ուղղակի սպանել է այդ ոլորտները։ Եվ մասնագիտական ճիշտ քայլեր անելու համար այդ ոլորտի մասնագետների հետ պետք է շփվես։ Շատ ինտենսիվ հանդիպումներ ունեցա ոսկերիչների հետ, ոլորտի մասնագետների հետ, ադամանդագործների հետ։ Մեկ-մեկուկես ամսում օրենսդրական դաշտում հանեցինք այն բոլորը, ինչ խանգարում էր։ Ոչի շպրտեցինք մի կողմ։ Բավական sense ճնշում գործադրեցին, որ խորհրդարանը շատ արագ այդ որոշումները կայացնի։ Եվ տեղից քայլեց։ Ես ոսկերիչներից ստացել եմ 17 թե 18 կետից բաղկացած մի ցանկ, թե ինչ է պետք անել մեր կողմից։ Այո, արել ենք, քայլեց մեկ ուրիշ կերպ։ Տասնյակ հազարավոր աշխատատեղեր ստեղծեցին հենց այդ ոլորտներում։ Ես ինչքան ծանոթ ունեմ, ովքեր այդ ոլորտում են աշխատում, բոլորը շատ դժգոհ են, որովհետև հարկային օրենսգրքում փոփոխություններ են իրականացրել, հիմա շատ ավելի մեծ խոշոր հարկեր են վճարում, մարդիկ ասում են, որ գրեթե եկամուտ չեն ստանում։ Այսինքն, եթե դու ամբողջությամբ թափանցիկ ես աշխատում, ճիշտ ես աշխատում, գրեթե փող չես աշխատում, իսկ եթե ինչ որտեղ էլ թաքցնում ես որևէ բան, միանգամից հարկային այս տերորի արդյունքում խոշոր տուգանքներ ա գալիս։ Ու միգուցե այս ճանապարհով եթե շարունակվի, շատ մոտ ապագայում այդ ոսկերչության ոլորտն էլ էական տուժելու է, եթե չասենք հիմնականում փակվելու է։ Հետ են գնալու 98 թվականի վիճակի էլի ոլորտը։ Իրականում ես հիմնականում չեմ տեսել այդ ոլորտի որևէ աշխատող անձ, որ գոհ կլինի ստեղծված իրավիճակից։ Աննա, առաջի քայլը ինչ որ արել ենք, հարկային արտոնություններ ենք տվել։ Հանել ենք բոլոր խոչընդոտները, վարչարական, օրենսդրական եւ տվել ենք հարկային արտոնություն այդ ոլորտներին։ Հիմա կարող է, չէ՞, մարդ մտածել, ասել, բա բյուջեն։ Մեկը չի աշխատում, կաղնացը։ Մեկը այդ ոլորտից բյուջեն գրեթե բան չէր ստանում։ Երևանի հայտնի ոսկերչական գործարանը փակ էր։ Ես մարդիկ եմ ուղարկել, մի հատ հասկանան ինչ վիճակում է, կողպեքի վրա էր։ Ընդհանրապես փակ էր։ Բայց սա քայլերի մեկ մասն է։ Հիմա քայլերի մյուս մասը։ Օրինակ ադամանդագործությունը ինչով կարելի է զարգացնել, բացի օրենսդրական խոչընդոտները հանելուց։ Հունքը։ Մենք այստեղ ադամանդ չունենք, մենք պետք է ադամանդ ներմուծենք։ Ինչ եմ արել։ Ռուսաստանի նախագահի հետ պայմանավորվել եմ շատ արագ եւ մենք ռուսական Ալրոսա ընկերության հետ կնքել ենք մի պայմանագիր, որով Հայաստանը մատակարարում էր ներքին գներով, ադամանդներով։ Եվ սա մի այսպես ասենք, մի բան էր, մի գրավիչ մի հանգամանք էր ներդրողների համար։ Մենք ադամանդը բերում ենք Ռուսաստանից այստեղ
այստեղ վերամշակում էր եւ արտահանվում էր հիմնականում եվրոպական երկրներ։ Եվ ստեղ էլ սեգմենտավորվեց, պրեմիում սեգմենտ գնում էր Անտվերպեն, ծավալների առումով եւ մնացածը գնում էր տարբեր այլ երկրներ։ Ծավալների առումով պատկերացրեք 20 միլիոն դոլար էր ընդամենը ծավալը մեկ աշխատող մի Անտվերպենից մի հայի շնորհիվ Արսլանյան ազգանունով, բայց հետո դարավ 250 միլիոն դոլար 2-3 տարում։ Պատկերացրեք ինչ ծավալի ինչ աճ ենք մենք ունեցել 10 ավելի քան 10 սապատիկ աճ ենք ունեցել։ Ընդամենը պետք էր պայմանավորվել Ռուսաստանի հետ, կնքել համապատասխան պայմանագիրը, մնացածը արդեն գնացինք իրենով։ Նույնիսկ տարբեր հայտնի ընկերություններ եկել են այստեղ բիզնես են հիմնել։ Հնդկական մի ընկերություն, որը ոչ միայն հնդկականը, ուղղակի տերերն են հնդիկներ, բայց նույնիսկ հիմա չեմ էլի շում, թե եթե չեմ սխալվում, բան, էլի Անտվերպենում իրենց բանը շտաբ կվարտիրան այնտեղից էր։ Ռոզի Բլու անունով մեծ մասնաճյուղ է բացել օրինակ Թալին քաղաքում։ Այսպես ասենք, տասնյակ գործարաններ փոքր 40-50 աշխատողից մինչև 200, 300, 400, 500 աշխատատեղ։ Իսրայելից ամենից խոշոր այդ բիզնեսի ներկայացուցիչը Լևա է վերազգանունը։ Եկավ եւ գնեց այստեղ ամենից մեծ գործարանը ադամանդի մշակման եւ հսկայական ցավալի բիզնես սկսեց անել հենց Հայաստան։ Պետությունը իր ֆունկցիան կատարեց հետևյալի մեջ խոչընդոտները հանեց, բարենպաստ հարկային դաշտ ստեղծեց, արտոնություններ տվեց եւ ապահովեց հումքի ներդրումը միջպետական պայմանագրով։ Օրինակ կարայինք, չէ՞, մենք հանգիստ նստեինք, ասեինք, դե հիմա բիզնես է, թո ոնց ուզում են իրենք անեն։ Այդպես չէր, դու պրոակտիվ քայլերով պետք է այդ բիզնեսը խթանես։ Հատկապես եթե դու մի չնչին բազա ունես, ավերված վիճակ ունես։ Հիմա այն ինչ որ դուք ասում եք, ուրեմն մենք հետ բերում ենք 98 թվական։ Չի կարող այդ ոլորտը ինքը աշխատատար է, մասնագիտական հմտություններ է ուզում։ Դու ոլորտը քանդելով, դու քանդում ես նաև, ասենց ասած, ազգային մշակույթի մի կտորն է, մի հատվածն է։ Ընտանեկան բիզնեսի համար հետաքրքիր ոլորտ է, իսկ հայերը հակված են ասենց ընտանիքով ներգրաված լինել բիզնեսի մեջ։ Ասենց ինքը բազմաշերտ հարցեր է լուծում մեր տնտեսության համար։ Եթե չփոխվի, իսկ հարկային փոփոխություններ տեղի չունենան այդ ոլորտում, ոլորտը կմեռնի, իրականում կմեռնի։ Պիտի փոխենք։ Պիտի փոխենք։ Իդեպ գորգագործությունը եւս հետաքրքիր բան էր։ Կապիտալ ներդրում ընդհանրապես չէր ուզում։ Ձեռագործ գորգերի մասին է խոսում։ Գյուղերում ուղղակի կային այն հին սովետական միությունից մնացած այդ բանը, արտադրամասերը, եւ մենք հարկային արտոնություն տվեցինք, այդ արտադրամասերը լցվեցին։ Ուղղակի լցվեցին։ Շատ կարճ ժամանակում։ Գորգագործության ոլորտում ես գիտեի, որ աշխատավարձի բարձրացման հետ այդ ոլորտում մենակ մնալու են պրեմիում սեգմենտը, որտեղ մենք աշխատուժի էժանության տեսանկից մենք չենք մրցելու, դժվար է լինելու մրցել այլ երկրների հետ, ասիական երկրների հետ, բայց մի քանի տարվա ընթացքում ինքը հարց լուծեց։ Հազարավոր մարդիկ աշխատանք ստացան։ Եվ ինչ է կատարվում։ Աշխատանք ստացան, օրինակ այդ գյուղում 50-50-ին սկսում է գործել, անմիջապես այդ գյուղում խանութ է բացվում, որտեղ մարդկանց ձեռը փող են գնում, եւ այսպես շարունակ։ Ասենց մեկը մեկին սնում է, մեկը մեկին սնում է։ Օրինակ այն ժամանակ նույնիսկ նորմալ հյուրանոց չկար Հայաստան։ Եթե խոսում ենք туриզմի զարգացման մասին, պետք է հասկանաս, туриզմը չի կարող զարգանալ, եթե չունես հյուրանոցներ, туриզմը չի կարող զարգանալ, եթե օդանավակայանը խայտառակ վիճակում է։ Ես դրա անունը բանը, այդ դիագնոստիկան է։ Դու նախապատվությունը նայում ես քո մրցակցային առավելությունները իրար գումարում ես, հետո որոշում ես կայացնում հետևողական շարունակում ես։ Իմիջիալոց այն ժամանակ հենց IT ոլորտը մտավ։ Ամենից հայտնի ընկերությունները մտել են այն ժամանակ, որտեղ մենք
արտոնություններ ենք նաև ստեղ սահմանել, հնարավորություններ ենք տվել, շենքային ինկուբատորներ ենք ստեղծել, պրոակտիվ մոտեցումն է։ Այնինչ ես տեսնում եմ հիմա չկա մեկ օրինակ, որ կառավարության ջանքերով ինչ որ մի բիզնես եկավ Հայաստան եւ սկսեց այստեղ բարգավաճել։ Հիմա մենք ծրագրում նաև ամրագրել ենք հարկային արտոնություններ պետության կողմից առաջնահերթություն համարվող ոլորտներին։ Այդ ոլորտները որոնք են մեզ համար, արդյոք այն նույն ոլորտների վրա կարող ենք ոլորտների հետ զուգահեռներ կարող ենք անցկացնել, թե հիմա ուրիշ է 20 տարի անց աշխարհը, որ ոլորտներն են։ Արտոնությունների մասին, քանի որ ակնարկ եղավ, հիմա արտոնությունները տալիս են կոնկրետ գործարարներին, ազատում են հարկային մուծումներից, օրինակ մաքսային մուծումներից։ Սա ամենից վատ հարկային արտոնության ձևն է, որը հսկայական կոռուպցիոն բան ունենք իր մեջ։ Դու ինչ որ մեկին տալիս ես, նույն ոլորտում աշխատող մեկ ուրիշ ընկերությանը չես տալիս։ Այդպիսի բան երբեք մենք չենք արել։ Իմ ժամանակ մենք այդպիսի լուծումներ չենք տվել։ Եթե տալիս ես հարկային արտոնություն, պետք է ամբողջ ոլորտին տաս հարկային արտոնություն։ Եվ արդեն բանը չինովնիկը չի որոշում սրան տալ, սրան չտալ։ Իդեպ բոլորը գրեթե ովքեր այդ արտոնությունները ստացել են, հետո գումարներ են փոխանցել իմ քալի հիմնադրամին։ Կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Սա ուղղակի կոռուպցիոն դրսևորում է։ Դու հարկային արտոնություն ես տալիս փաստացի կաշառքի դիմաց։ Այն ժամանակ հարկային արտոնությունը վերաբերում էր ոլորտին։ Սա նշանակում է, որ ոչ մեկը չի որոշում քեզ կամ մյուսին, ամբողջ ոլորտը կոռուպցիոն ռիսկերը այստեղ ուղղակի 0 են հասնում։ Բայց ոլորտը սկսում է զարգանալ, որովհետև նման կարգի արտոնությունները իրենք անհավասար պայմաններ են ստեղծում տվյալ ոլորտի ներսում, իսկ սա ուղղակի մրցակցությունը քայքայող գործիք է։ Իդեպ այն ժամանակ հենց ստեղծեցինք առաջի անգամ պետական կառույցներ, որոնք պետք է հետևեին հենց արդար մրցակցության, եթե չեմ սխալվում 2001 թիվ։ Այն ժամանակ ես ասացի, առաջի խնդիրը եղել է նոր աշխատատեղեր, քիչ ներդրումներով մաքսիմալ քանակի աշխատատեղեր։ Լավագույնը հենց ադամանդի մշակումներ, ոսկերչություն, գորգագործություն։ Հիմա ես կարծում եմ այլ մի քիչ sense մոտեցում պետք է լինի, որովհետև մենք այն ժամանակ իդեպ նաև sense ինդուստրիալ պոտենցիալն ենք փորձում վերականգնել։ Արմենալի օրինակ մեծ ներդրում էր, նույնիսկ այն ժամանակ աշխատացրեցինք լամպի գործարանը, լամպերի գործարանը։ Հետո չկարողացան շարունակել, բայց աշխատացրինք։ Ամբողջ վերամշակվող արդյունաբերությունը ձևավորվեց այն ժամանակ։ Հայաստանը ամբողջ sense այդ կոնֆետները ներ են մուծում։ Grand Canteen այն ժամանակ ստեղծվեց։ Ես կարող եմ նույնիսկ վերամշակվող գործարանների առումով ասեմ հետևյալը. առաջի իմ պայմանավորությունը, իմ առաջի այցը Դավոսում ես պայմանավորել եմ շվեյցարացուց հետ, տեխնոլոգիա են ներմուծվել եւ 4 գործարանում կիրառվել այդ տեխնոլոգիան ասեպտիկ ճանապարհով տոմատի մածուկ ստանալու տեխնոլոգիա։ Առանձնը չես կարող արտահանել, չես կարող պահել ինքը ուղղակի չէր դիմանում շատ կարճ ժամանակում փչանում էր։ Սա այն մոտեցումն է, որը կիրառում էինք այն ժամանակ, պրոակտիվ մոտեցում։ Ոչ թե ասում ենք հիմա այս բիզնեսը ինչ որ լավ եկամուտներ ստանում, մի հատ նայեք ոնց են կթում կողը կթելու համար պիտի կերակրես։ Իսկ եթե դու անընդհատ ասում ես բյուջեն լցնեմ եւ հասնում ես այն վիճակին, որ բացի նրան, որ այդ կատն ես կթում կողից, այդ խոտը որ պիտի ուտի, այդ խոտն էլ ես քաշում։ Բայց ասում ես, այս ինչքան կատ տալիս էր, այդ նույն կատը դուր, չի լինում կյանքում այդպեսի բան։ Հատկապես սկզբնական շրջանում ոլորտը պետք է պետության կողմից խրախուսվի։ Այսօր ավելի շատ ինչ եմ ես տեսնում, ինչ է կարելի անել այսօր։ Օրինակ փայլուն տարբերակ եւ տրենդային է օրինակ դրոնների արտադրություն արդյունաբերական։ Մենք ունենք հսկայական շուկա, Ռուսաստանի շուկան, ԵԱՏՄ-ի շուկա։ Մենք պետք է բերենք սկզբից տեղ հավաքենք, արտահանենք այդ շուկան։
սկսում ես ստե հավաքել, հետո սկսում ես արտադրել որոշակի կոմպոնենտներ։ Եվ մի 3-4 տարում դու կարող ամբողջությամբ սկսես արտադրել հենց այստեղ։ Էլեկտրոնիկան շատ հանգիստ կարելի է Հայաստանում անել։ Եվ ոչ թե գնալ այն սովետական մոդելի հսկա գործարանների ճանապարհով։ Գործարաններ 100, 150, 200, 300 աշխատող ունեցող գործարաններով ավելի շատ գերմանական այդ մոդելի կիրառում այստեղ։ Բայց մրցունակ կլինի էլեկտրոնիկան։ Դու պիտի մրցունակ սարքես։ Դու հարկային արտոնություն ստեղծի, օրինակ բժշկական տարբեր սարքավորումների։ Պայմանավորվի խոշոր ընկերությունների հետ։ Ստեղծիր հարկային արտոնություններ եւ այդ ընկերություններին համար այնպիսի պայմաններ ստեղծի, որ իրենց համար ձեռնտու լինի իրենց արտադրությունը տեղափոխել ավելի ասենց թանկ աշխատուժ ունեցող երկրից քո երկիրը։ Ավելի մատչելի Ավելի մատչելի, ավելի հարկային, ասենց արտոնություններով։ Սկզբից սկսում ես այստեղ հավաքել, հավաքման ճանապարհով դու մտնում ես հսկայական շուկա, ԵԱՏՄ-ի շուկա, հետո սկսում ես կրկնեմ այդ կոմպոնենտները սկսել արտադրել այստեղ։ Ասենց միանգամից sense չի լինում։ Նույնիսկ եթե մենք վերադառնանք այդ մի հատ հիշենք սովետական մոդելը ոնց էր աշխատում։ Ստեղի գործարանները վերջնական արտադրանք շատ քիչ էին տալիս։ Ավելի շատ կոմպոնենտներ էին սարքում, ավելի մեծ ինչ որ բաների համար, ավելի մեծ սարքավորումների համար։ Հիմա այդ հնարավորությունը կոոպերացիա դու ունես այսօր եւ հեշտությամբ կարելի է անել։ Ես ուղղակի կասկած չունեմ, հետևողական աշխատանք ճիշտ թիրախավորում ոլորտների եւ ստեղ ուղղակի կարելի է մեր ինդուստրիալ այդ պոտենցիալը վերականգնել։ Խոսեցինք, թե ինչ ուղղություններով կարող է պետությունը իր աջակցությունը տալ որ ոլորտների։ Ես ուզում եմ հարցին մեկ այլ դիտանկյունից նաև մոտենալ։ Վերջերս Շիրակի մարզում էինք եւ տեսանք մի գործարան, որտեղ կանայք էին աշխատում, կարի գործարան էր եւ փակվել էր փաստացի։ Եվ գյուղի եւ այդ համայնքի կանանց գալի մասը ուղղակի չէր աշխատում։ Ու այդ խնդիրը համատարած է։ Երբ կանայք տարբեր շրջաններում, տարբեր մարզերում ուղղակի չեն կարողանում աշխատանք գտնել եւ գործազրկության թիվը էականորեն բարձր է։ Եվ պետք է մտածել ոչ միայն այն տրամաբանությամբ, թե որ ճյուղը զարգացնել, այլ նաեւ այնպիսի աշխատատեղեր ստեղծել, որ հատկապես կանանց զբաղվածության խնդիրը լուծվի։ Ես ուզում եմ իմ հայացքը նաև դրան է, ես չեմ պատկերացել, որովհետև ինքս լինելով Սյունիքից զբաղվածության խնդիրը այդքան սուր չի Սյունիքում, որքան ես զգացի այլ մարզերում։ Հատկապես կանանց զբաղվածության խնդիրը այսօր առավել քան ակտուալ է, եւ այդ առաջնահերթություններից զատ նաև պետք է մտածել այնպիսի ոլորտների զարգացման մասին, որտեղ կանանց ներգրավվածությունը իսկապես մեծ կլինի։ Անա լավ է հիշեցրեցիք, նաև կարի արտադրամասերի վերագործարկում հենց այն ժամանակ սկսվեց։ Ակտիվ վերագործումը։ Ըստ մի խնդիր կա, աշխատատեղեր, այո, ստեղծվում է, բայց մարժան փոքր է։ Մարժան փոքր է, այդ տեսանկյունից շատ դեպքերում, եթե պրեմիում սեգմենտում չես աշխատում, ինքը դու սկսում ես զիջել ասիական այն երկրներին, որտեղ աշխատուժը ավելի էժան է։ Ուրեմն կամ պետք է իսկապես հարկային արտոնություն տալ, հնարավորություն տալ այդ փոքր մարժայով գործարանը պահել եւ համարել, որ դու սրանով նաեւ սոցիալական հարց ես լուծում տվյալ գյուղի համար, իստակար կարելի անել հարկային արտոնություններով։ Եվ սա այն դեպքը չի, որ քո հարկային արտոնությունը ինչ որ ծանր բեռ է դառնում բյուջեի համար, մեկը չի աշխատում։ Ընդհանրապես այդ խնդրեմը չկա, բայց երբ որ սկսում է աշխատել, դու հարկերը սկսում ես ստանալ եկամուտ հարկի ձևով, նույն գույք հարկի ձևով, տարբեր այլ ճանապարհներով, մեկ այդ եկամուտները կոմպենսացնում են։ Եվ կրկնակ երակի ավելի շատ բյուջեն գումարներ է ստանում։ Համբերություն պետք է ունենաս, ոչ թե այս պահին գնաս այդ կթես այդ կողը, այլ սպասես մի քիչ մեծանա։ Այդ բիզնեսը պետք է այն առողջությունը ունենա, որը թույլ է տալիս նորմալ նաև հարկային դաշտում հայտնվել։ Ուրեմն մինչ այդ պետք է բիզնեսը այդ արտոնություն ունենա, այդ ճանապարհով մենք անցել ենք։
բազմաթիվ ոլորտներ ոտի են կանգնել Հայաստանում հենց դրա շնորհիվ։ Եթե այն ժամանակ սոցցանցեր չկային, միգուցե կադրերը ասենց արխիվացնել եւ հիմա ցույց տալը դժվար է, բայց շփա չկար, որից մի գործարան չբացի։ Օրինակ վերամշակող ոլորտում, գյուղատնտեսության արտադրանքի վերամշակման ոլորտում։ Պարոն նախագահ, բայց իսկապես այդքան վատ է բիզնեսի վիճակը, որովհետև ես վերջերս օրինակ մի բիզնեսմենի հետ էի զրուցում, մարդիկ նաև համեմատություն են անում նախորդ իշխանության հետ, մի այսպիսի պրակտիկա կար, կարծում եմ Աննան էլ կփաստի, երբ որ 100 դրամ ՀԴՄ չտպելու համար այդպիսի իրավիճակ էին ստեղծում հաճախ, հարկային անմիջապես մտնում էր եւ ահռելի այսպես տուգանքներ էր գրում եւ մարդիկ պետքա վճարեին։ Ես ուզում եմ նաեւ մենք համեմատություն անենք, օրինակ ձեր ժամանակ այդպիսի պրակտիկա կար, որ մարդուն ըստ էության գլխին սարքում էին, առևտուր էին անում, ՀԴՄ չէին տալիս, թեպետ այն ժամանակ ՀԴՄ չեմ հիշում մտաբերում կար թե չկար, բայց դուք գիտեք, որ նոր էր սկսում, բայց դուք գիտեք, որ նախորդ իշխանությունների ժամանակ սրանցից առաջ եղել է իրավիճակ, երբ որ հարկային ուղղակի տերորի է ենթարկել բիզնեսմեններին։ Հիմա կան մարդիկ, ովքեր համեմատում են իրավիճակը նախորդ իշխանության հետ եւ ասում են, որ հա, գուցե շատ լավ գումար չեն կարողանում աշխատել, արտոնություններ չեն տրվում, բեռի թեթևացում չկա, հարկային բեռի թեթևացում չկա, բայց նաեւ այդ տերորը ըստ էության չկա։ Հիմա այս 3 ժամանակահատվածները, եթե ըստ էության նաեւ համեմատելու լինենք իրար հետ եւ եթե ամփոփենք ըստ էության նաեւ ինչով է տարբերվելու մեր առաջարկությունը մարդկանց, որովհետև հիմա քարոզարշավ է սկսվել, բոլորը ամենաճոխ խոստումներն են տալիս մարդկանց, հարկերի վերադարձ, փոքր ու միջին բիզնեսի, տարբեր գայթակղիչ այսպես առաջարկություններ են անում։ Համեմատությունն ու մեր առաջարկության տարբերությունը, եթե կարելի ասել, ավելի ռեալ, իրատեսական նաև։ Ինչի մարդը մեզ պետք է հավատա, եթե ձևակերպեմ հարցս դա է։ Պետք է ուղղակի կարողանաս գնահատել, թե այդ մարդը ինչ վիճակում է ստացել եւ ուր է հասցրել։ Հիմա եթե փոքր միջին բիզնեսը 98 թվականին կազմել է համախառն ներքին արդյունքի 13%, 2008 թվականին արդեն կազմել է 46%։ Երևի լավ կյանքից է, չէ՞, դա կատարվել լավ պայմաններից։ Հիմա նայեք իրենք ինչ վիճակում են ստացել եւ ինչ վիճակում է հիմա, օրինակ այս 8 տարում։ Չի ավելացել ընդհանրապես։ Փոքր միջին բիզնեսի վիճակը վատթարացել է։ Ովքեր կարողացել են 22 թվականից հետո այդ սանկցիաների շրջանցման այդ ճանապարհով ինչ որ բան բերել տանել Ռուսաստան, նրանք ինչ որտեղ նորմալ վիճակում են։ Բայց սա կախված է կոնկրետ իրավիճակի հետ։ Սա արտադրական հզորություն չի ավելացրել ընդհանրապես։ Եվ այն օրը, երբ սանկցիաներից Ռուսաստանը ազատվի, լրջագույն պրոբլեմա ունենալու Հայաստանի տնտեսությունը, կոլապս է լինելու, ուղղակի ես դրա մեջ չեմ կասկածում։ Հիմա խոսքը գնում է այնպիսի պոտենցիալ ստեղծելու մասին, որը հարատևի լինի, որը աշխատի։ Հիմա մեր առաջարկը սա է։ Ոչ թե այս պահին մի բան փախցնել ստեղից, մի բան փախցնել մյուս տեղից, այլ հակառակը։ Ստեղծել հիմքեր նորմալ արտադրության համար։ Այն ինչ օրինակ մենք արել ենք վերամշակող արտադրության համար։ Մենք չպետք է խոսանք ծանր արդյունաբերության մասին։ Հայաստանը այդ պոտենցիալը իր լոգիստիկան այնպեսին չի, որ դու օրինակ ստեղ մեծ օրինակ կամազի տիպի մեքենաներ սարքես, ֆուրեր սարքես։ Բարձրավոր այդպես չի։ Բայց մտնել սեգմենտների մեջ, որտեղ դու կարող ես լիարժեք քո մրցակցային առավելությունը օգտագործել, ոչ թե հնարավոր է, պարտավոր են անել։ Ես մի օրինակ մեկ անգամ մենք քննարկելուց մի օրինակ բերել էի, Հարավային Կորեան եղել է ագրարային երկիր, խորը ագրարային երկիր, հետամնաց ագրարային երկիր։ Հարավային Կորեան այսօր արդյունաբերական հսկա է, եւ դա արվեց կառավարության առաջնորդների հետևողական քաղաքականության շնորհիվ։
15-20 տարում երկրի պատկերը փոխվեց։ Հիմա իմ առաջարկը դա է։ Ես չեմ տեսնում, որ մենք մեր ծննդաբերությունը դառնալու է միջին 10-12 երեխա։ Ու դժվար է պատկերացնել Հայաստանում այդ պատկերը։ Մենք պետք է դեմոգրաֆիկ հարցերով զբաղվենք, բայց պետք է այնպիսի տնտեսական մոդել ստեղծենք, որ Հայաստանը այլ կերպ պետք է զարգանա։ Այնինչ տեսնում եմ, սա ավելի շատ sense առևտուր, ավելի շատ ծառայություններ, առևտուր, ծառայություններ։ Հենց այդ ոլորտից է։ Լավ է, սա պետք է լինի, բայց սա հարատևելի հիմքեր զարգացման համար չի ստեղծում։ Այդ տեսանկյունից շատ հետաքրքիր է նաև Իսրայելի փորձը։ Ինչպես են իրենք բարձր տեխնոլոգիաների ոլորտում կայացրել երկիրը։ Ես այսօր որևէ sense նպատակաուղղված քայլ այդ ուղղությամբ չեմ տեսնում։ Պետական քաղաքականություն Հայաստանը արդյունաբերական երկիր դարձնելու եւս չեմ տեսնում։ Բայց այստեղ ամեն դեպքում ասենք, որ մենք ծրագրում նախատեսել ենք փոքր բիզնեսի համար հարկերի վերադարձ, իդ վերադարձ, սա էլ կարևոր կարծում եմ խոստումա, որ պետք է հնչեցվի, մեր փոքր բիզնեսի ներկայացուցիչները պետք է իմանան, որ այո, իրենք վճարելու են հարկերը, որովհետև դա որոշակի վարկագծային պատեռն է ձևավորում, բայց նաև պետությունը վերադարձնելու է այդ հարկերը, թույլ տալով, որպեսզի փոքր բիզնեսը կարողանա հանգիստ շնչի եւ փորձի զարգանալ։ Դա ավելի շատ ուղղված է հենց աշխատատեղերի ստեղծման։ Ինքը շեշտակի հարց է լուծում սոցիալական sense տեսանկյունից։ Արդյունաբերական պոտենցիալը ստեղծելու համար պետք է արդեն նպատակաուղղված ոլորտային մոտեցում ցուցաբերվի։ Եվ այս երկու ուղղությունները իրար հետ պետք է զարգանան։ Օրինակ դու չես կարող միջին բիզնեսը ամբողջությամբ հարկերից ազատել, դա արդեն խնդիր է առաջանալու բյուջեի համար։ Բայց միջին բիզնեսի ոլորտում ընտրել որոշ ճյուղեր եւ ճյուղային հատուկ վերաբերմունք ցուցաբերել, սա լրիվ հնարավոր է անել։ Եվ սա այն դեպքն է, որ մենք արել ենք։ Սա այն դեպքը չի, որ ինչ որ մի sense բան գյուտ ենք հորինում։ Մենք այդ ճանապարհով անցել ենք։ Իսկ հիմա ճիշտ հակառակն են անում։ Հիմա տեսնում են մի տեղից հնարավոր է մի քիչ բան ավելացնել, եթե փողը չի երեքում պարգևավճար տալու համար, անպայման մի ոլորտի վրա ինչ որ մի լարացուցիչ բեռ են ավելացնելու։ Նայեք, 10 տարվա ընթացքում 98-2008 թիվ որևէ հարկատեսակ չի մեծացել, հակառակ։ Այդ կայունությունն է պետք հաղորդել։ Բիզնեսը ներդրում անելու ժամանակ ինքը պետք է հասկանա, որ այս պետությունը sense գիշերների երազում կառավարությունը չի տեսնում, թե ումից ավելի շատ հարկեր կամեն։ Այդ մոտեցումը չի եղել եւ ինչ արդյունքի էր բերում այս մոտեցումը։ Մենք նախատեսում ենք 8% տնտեսական աճ, փակում ենք տարին 12, 13, 14% տնտեսական աճով։ Բիզնեսը արձագանքում էր անմիջապես։ Sense մեր քայլերին եւ մենք գրեթե sense վերջի 6-7 տարին հոկտեմբեր ամսին միշտ վերանայում ենք բյուջեն։ Վերանայում ենք եւ ծախսային մասը եւ եկամուտային մասը։ Համարյա տարի չի եղել վերջի հատկապես 5 տարին, որ մենք չվերանայինք բյուջե։ Ավելի զգուշավոր կանխատեսում էինք, շատ ավելի լավ արդյունք էինք ստանում։ Ավելի զգուշավոր կանխատեսում, շատ ավելի լավ արդյունք։ Երբեք չի եղել, որ բյուջեն, ասենց խնդիրներ ունենալու պատճառով հարկ ենք ավել, հակառակը։ Հարկային բեռը թեթևացնում ենք։ Եվ եւս մեկ հանգամանք հիմա մենք նաեւ մեր ծրագրում կա, չէ, որ բանը տոկոսները, օրինակ փոխհատուցել բյուջեից։ Ստե երկու տարբերակ կա։ Կամ բյուջեից տոկոսն ես փոխհատուցում, կամ էժան փող ես գտնում, այդ էժան փողը ոչ թե բանես անիվ հիմնադրամ է ստեղծում թավանելու համար այդ անիվ հիմնադրամը, այլ այդ էժան գումարը ռեսուրսը տալիս ես բանկերին հստակ պարտավորությամբ, հստակ պայմանագրային պարտավորությամբ, որ ինքը ավելի մեծ տոկոսով, դու ֆիքսում ես տոկոս, որը ինքը պետք է ֆինանսավորի փոքր միջին բիզնեսը։ Մենք այդպիսի բաներ արել ենք։ Հատուկ ծրագրեր ունենք համաշխարհային բանկի հետ այդպիսի ծրագրեր ունենք։ Հատուկ
աջակցման, փոքր բիզնեսի աջակցման գրասենյակներ ենք ստեղծել։ Մի կողմից դու բյուջեից տոկոսն ես ֆինանսավորում, օգնում ես եւս օգնությունը, բայց մյուս կողմից դու այն գլխից էժան փող ես գտնում, բերում եւ այդ էժան փողով ֆինանսավոր։ Օրինակ, գտել ես փողը 2 տարեկան 2% տոկոսադրույքով մինտեղ պայմանավորվել ես։ Դրա վրա դու բանկին ասում ես, դու օրինակ 5-6%-ից ավել չես կարող վարկեր տրամադրել։ Եվ դու ֆիքսում ես մի պայմաններ, թե ինչ կարգի բիզնեսների վրա դու կարող ես այդ գումարը ծախսել, որովհետեւ այդ ռեսուրսը դու ես գտել որպես կառավարություն եւ դու ես տրամադրել որոշ պայմաններով բանկային համակարգին։ Այսի բաներ անում ենք եւ շատ լավ աշխատում էր։ Իսկ հիմա պարտքը հիմնականում ոչ թե արտաքին պարտք է, այլ ավելի շեղվել է դեպի ներքին պարտք, որը սովորաբար ավելի թանկ է, քան արտաքին պարտքն է։ Այս շեղվածությունն ունենք, բայց օրինակ նույն պարտքի մասով, պարոն նախագահ, վերջերս ազգային ժողով են բերում հերթական, որ պարտք պետք է վերցնենք այդ նման նախագիծ $50 միլիոն Սյունիքի համար։ Դե քանի որ Սյունիքի համար է ինչ որ ենթակառուցվածքների զարգացում եւ այլն, բոլորս կողմ ենք քվեարկում, բայց պատկերացրեք աբսուրդը հասել է նրան, որ հարցնում ենք, ասում ենք կոնկրետ ինչ ծրագրերի համար է նախատեսվում այս գումարը ծախսել։ Ասում են, որ վերցնենք, գնահատումներ կանենք եւ նոր ծրագրերը կմշակենք։ Ասում եմ, ո՞նց է տենց հնարավոր, այսինքն դուք չունեք արդեն ծրագիր, որի հիման վրա գնահատել եք ձեզ ինչքան փող է պետք, նոր եք դիմել վարկ ստանալու։ Ասում են, չէ, գումարը կվերցնենք, հետո կգնահատենք, թե ինչ ենք իրականացնելու։ Այսինքն սա երևի ինչ որ բյուջեի ճեղքվածք լրացնելու համար է ավելի շատ, որովհետեւ մի քիչ անտրամաբանական է, գումարը վերցնես, բայց չիմանաս, թե կոնկրետ ինչ ծրագրերի վրա է գնալու։ Շատ հստակ հասկանալ է ինձ համար ինչ են անում։ Վերցնում ես ընտրակաշարք բաժանելու համար, հետո դու ընտրելու ես ոչ թե զարգացման ծրագրեր ֆինանսավորելու համար, այլ դու ընտրելու ես նախընտրական այսպես խոստումներ տալու, ինչ որ այս կամ այն ուղղություններով ձայներ կորցնելու համար, ուրիշ բան ես չեմ տեսնում։ Բացառվում է, որ այն ժամանակ ուղղակի մենք վարկ վերցնենք վարկային գիծ, առանց ուղղակի կապելով այդ վարկային գիծը կոնկրետ ծրագրի հետ։ Չի եղել այդպիսի բան։ Ասեմ, չի եղել։ Այնինչ հիմա ես տեսնում եմ։ Եվ ենթադրում եմ նաև ներքին պարտքի այս տեմպերով աճեցնելը կապված է նաև նրա հետ, որ դու ուղղակի արժեթղթեր ես թողարկում, բանկերը առնում են, դու փողը ստանում ես եւ ոնց ուզում ծախսում ես։ Վարկային ծրագրի պարամետրերի հետ դու չես բախվում։ Այն ժամանակ բոլոր վարկերը եղել են նպատակային կոնկրետ ծրագրերի համար։ Եթե ճանապարհաշինարարությունն է, դու չես կարող ուրիշ բանի վրա ծախսել, վերջ հաշվետու ես նաև։ Եվ այլ, կամ փոքր միջին բիզնեսի վարկավորման համար։ Հիմա քանդվել է այդ համակարգը, որը ժամանակին կար այդ տեսանկյունից, ընդհանրապես քանդվել է։ Եվ այսօր խայտարակ թվեր են 8 միլիարդ, ընդհանուր պարտքը մոտ 15 միլիարդ, եթե չեմ սխալվում 14-6, չէ՞։ Հա, շուտով 15-ը արդեն կլերանա։ Ամեն մի քաղաքացի պետք է իմանա հետևյալը։ Ամեն քաղաքացու վրա ներառյալ նորացին քաղաքացին մենք ունենք $5,000 չափ պարտք։ Միջին ընտանիքը $20,000 չափ պարտք ունի։ Եվ ամենից մեծ խնդիրը հետևյալի մեջ է, որ պարտքդ աճում է ավելի արագ, քան քո տնտեսությունը։ Սա պիրամիդա է։ Բայց ասում են նորմալ բան է պետության համար արտաքին պարտք ունենալը։ Բոլոր երկրներն էլ ունեն արտաքին պարտք։ Մարդիկ մեկ-մեկ սիրում են Ամերիկայի հետ համեմատել։ Հենց դոլարի դիրքերը մի քիչ պրոբլեմային են, ամենից մեծ խնդիրը լինելու է հենց Միացյալ Նահանգների համար, այսօր 39 տրիլիոն պարտք ունեն, բայց դալերի ուրիշ մոդել է։ Դու այդ վիճակում չես, որպես Հայաստան։ Եվ կրկնեմ, եթե քո տնտեսությունը աճում է ավելի արագ տեմպերով, քան քո պարտքային բեռը, որոշակի տրամաբանություն ստե կարող է լինի, հետո հարցը հետևյալի մեջ է, դու պարտք ես վերցնում զարգացման ծրագրերի համար, թե դու պարտք ես վերցնում բյուջեի ճեղքվածքը։
ծախսերի համար։ Արդյունավետությունն է, պարտք ունենալը նորմալ է, արդյոք ինչքանով Ես արդյունավետ։ օրինակը բերեցի, եթե ընտանիքը գրավադրում է տունը, եթե ինչ որ մի խանութ է բացում այդ փողով, այդ խանութը սկսում է եկամուտներ բերել եւ ինքը եւ վարկն է մարում եւ տոկոսներն ի վիճակի սպասարկել, լրիվ ուրիշ պատկեր է։ Բայց երբ դու վերցնում ես վարկը եւ ընթացիկ ծախսերի վրա ես ծախսում, կամ տունը ռեմոնտ արեցիր, գնացիր այդ մնացած փողը Եգիպտոսում ինչ որ հանգստացել։ Անխուսափելի դու խնդիրներ ես ունենալ։ Ուզում եմ մեր քաղաքացիներն էլ հիշեցնել, որ այսօր պետական պարտքի սպասարկման համար ուղղվող գումարը ավելին է, քան մեր առողջապահության, կրթության եւ նույնիսկ մի քանի այլ ոլորտներին ուղղվող գումարը։ Այսինքն այսօր երբ որ առողջապահության համար միլիարդներ է ծախսվում այս ապահովագրական համակարգ եւ այլն, կրթության ոլորտ եւ այլն, այդ ամբողջ գումարը դեռ մի բան էլ պակաս է միայն վարկի սպասարկմանը գնացող գումարից։ Այսինքն պատկերացնեն ինչ ծավալի է հասել այդ վարկի սպասարկման գումարները։ Հետո ինչ են անում, պարոն նախագահ, գումարը վերցնում են, մենք դրա համար մեր քաղաքացիները գումար են վճարում, հարկ են տալիս, ասֆալտ են անում, անորակ ասֆալտ են անում, այդ ասֆալտը մի հատ ձյուն է գալիս, ասֆալտը վերանում է, բայց այդ վարկը դեռևս մեր քաղաքացիների ու մեր երեխեքի ուսերին դրված է լինում։ Այդքան անարդյունավետ է եւ պատահական չի, որ մենք առաջարկում ենք, որ այս 8 տարվա 8 միլիարդով ավելացած պարտքի մենք աուդիտ ենք անելու, որպեսզի հասկանանք ի վերջո որտեղ են գնացել այդ գումարները, որովհետեւ անհնար է 8 միլիարդ վերցնել եւ մի խոշոր ստրատեգիական ենթակառուցվածք, մի նոր ինչ որ մի բան չստեղծել, որ կարող է քո տնտեսությանը լուրջ խթան հանդիսանալ։ Այդ աուդիտը պետք է անպայման իրականացնենք հասկանալու համար դա մեր պարտավորությունն է։ Այո, պարգևավճարը գնացել այդքան, թե ինչ որտեղ է գնացել ի վերջո այդ գումարը։ Հանեք, քանի որ նաև հնչեցվեց այն հանգամանքը, որ բոլոր պետությունները պարտք են անում։ Դա իրենց հակափաստարկն է։ Նայեք, ժամանակ առ ժամանակ այն պետությունները, որոնց տնտեսությունը ավելի դանդաղ է աճում, քան պարտքը, կանգնում են դեֆոլտի առաջ։ Դեֆոլտը տնտեսության համար սարսափելի երևույթ է։ Դեֆոլտը նշանակում է այլևս պետությունը հայտարարում է, որ չի կարողանում սպասարկել պարտքը եւ ամբողջ շուկան լրջագույն անկում է ապրում։ Ինֆլյացիան ինչ պիտի անի պետությունը, պետք է փող տպի եւ արժեքասրկի այն ամենը, ինչ որ կա։ Այդ մոդելը, պարտ կուտակելու մոդելը ժամանակ առ ժամանակ տարբեր պետություններում, որոնք պահում են իրենց այնպես ինչպես Հայաստանը, ուղղակի պայթեցնում է ամբողջ իրավիճակը։ Այսօր մենք այդ ճանապարհի վրա ենք։ Պարտքի բեռը ավելացնելը ինքը լրջագույն խնդրեմ է։ Դե այս իշխանությունները բացառապես օրվա մասին են մտածում ու նույնը թոշակների բարձրացման հետ եղավ, երբ որ հայտարարեց, որ 10,000 դրամը թոշակառուների ինչ են անում, 3 ամիս հետո առավոտյան արթնացավ ու ուղիղ եթերում հայտարարեց, որ որոշել եմ թոշակներ 10,000 դրամով բարձրացնել, իդեպ մենք հարցում ենք ուղարկել, որտեղ արդեն բյուջեն հաստատված էր, հարցում ենք ուղարկել, թե ինչի հաշվին են ըստ էության այս բարձրացումը անում, պարոն նախագահ, բայց դուք մի կարևոր բան ասեցիք, որ 98-2008 թվականը ձեր նախագահության 10 տարիների ընթացքում որևէ հարկատեսակ չի փոխվել, այսինքն ոնց եղել է, այդքան մնացել է։ Ես մի հատ պարզ օրինակ եմ ուզում բերել, որ մեր քաղաքացիները նաև տեսնեն, թե ինչ են անում այս իշխանությունները եւ ինչ են անում հենց իրենց հետ։ Խոսքը գույքահարկի շեշտակի բարձրացման մասին է, շեշտակի բարձրացման, ու որ լավ պատկերացնեն մեր քաղաքացիները, կոնկրետ օրինակով եմ ուզում բերել, Արաբկիրում 700 քառակուսի մետր հող է, որից 100-ը տունն է, բայց այդ սեփականությունը մարդը ունի 47 թվականից։ Հետո իհարկե սեփականաշնորհում ա եղել եւ մարդը ընդամենը մի քանի տարի առաջ այդ տան համար եւ հողի համար, որը չի վերակառուցվել, չի դարել գերշքեղ առանձնատուն, վճարել է 22,000 դրամ գույքահարկ, 22,000 դրամ։ Հին տուն է, պապական այսպես տուն է։ Այս տարվա գույքահարկը, գիտեք ինչքան է։ 560,000 դրամ։ 22,000 դրամից դարձել է 560,000 դրամ։ Ու խոսքը նորից եմ ասում, 30 անգամ մոտ ավելացրել։ Շքեղ առանձնատան մասին չի խոսքը, մարդիկ սովորական
միջին աշխատավարձ ստացող մարդիկ են։ Հիմա այս քաղաքացիներին էր, չէ՞, կարծեմ առաջարկում, Ասում ասում եք, էր ձեր տունը վարձով վաճառեք։ տվեք կամ վաճառեք, գնացեք, չգիտեմ որտեղ ապրեք։ Հիմա այս քաղաքացիները ինչ պետք է անեն ըստ էության։ Եվ մենք ինչ ենք առաջարկում նաև, այս նորմալ է, արդար է մարդու հանդեպ, որը պարզապես ժառանգություն է ստացել ըստ էության եւ չի էլ ունեցել անգամ բավարար միջոցներ տունը վերանորոգելու, վերակառուցելու, տան վրա մի բան ըստ էության ավելացնելու համար։ Ես կարծում եմ, այս ամենափայլուն օրինակն է, որ մեր քաղաքացիները տեսնեն, շատ պատկերավոր օրինակ է, տեսնելու համար, թե ինչ են անում այս իշխանությունները մարդկանց գլխին։ Նայեք, օրինակը շատ լավն է, եւ այդ կոնտրաստը լավ երևում է։ Միայն դա չի միջալույս ավելացել, այդ տուգանքի մատերիալ սարքելը եւս ինձ, եթե համեմատենք, թե օրինակ իմ ժամանակահատվածում տուգանքները ինչ տոկոս էին կազմում կամ աբսոլյուտ թվերով վերցնենք, ուղղակի համեմատության եզրեր չկան։ Այն ինչ արեցին արտահայտում է իրենց վերաբերմունք այդ պարզ քաղաքացիների նկատմամբ։ Մի կարկառուն դեմքերից մեկի հայրը հայտնի բան ասեց, չէ, ասեց օպել քշող համբալներ։ Ես կարծում եմ միայն այդ վերաբերմունքի շրջանակներում են կարող մարդկանց խորհուրդ տալ տունդ վարձով տուր գնա մեկ ուրիշ տեղ ապրի։ Մարդ սա կյանքը տեղ ապրել։ Լավ, դուք մարդկային որևէ բան չունեք, բայց այս գույքարկի այս չափը լուրջ խփում է եւ վտանգ է ստեղծում այսօրվա շինարարության ծավալների համար։ Դրա հետևանքները շատ ծանր են լինելու։ Ինչ է այսօր կատարվում։ Շինարարության մի զգալի մասը եւ իպոթեկից երբ որ օգտվում են, մի զգալի մասը հատկապես եկամտահարկի վերադարձի հատվածը ինվեստիցիոն ձեռքբերում է բնակարանի, ոչ թե մարդիկ առնում են իրենց բնակարանային պայմանները լավացնելու համար, գնում են որպես ներդրումային, որպես բնակարան եւ մտածում են հետո վարձով կտան այդ բնակարանը եւ այսպես շարունակ։ Մի զգալի կտորը այդպեսինն է։ Երբ որ դու գույքարկը մեծացնում ես, դու խնդրեմ ես ստեղծում ինքը այդ գույքարկի մեծացված բանը պիտի մտնի վարձով տալու գնի մեջ։ Եվ քանի որ շուկայում նաև առաջարկն է մեծանում, եւ այդ առաջարկային գլխից քո կապիտալ ներդրման ծավալն է մեծանում, ինքը մեծ խնդիրներ լինելու։ Մարդիկ այլևս նման կարգի ներդրումների մեջ չեն մտնելու, չեն ֆինանսավորելու։ Եվ երևի դուք նկատել եք նաև այդ ոլորտի մարդիկ այսօր ահազանգում են, որ շեշտակի դանդաղել է նույնիսկ շինարարությունները, տեսանելի է։ Մեծ պրոյեկտներ են սկսել եւ այդ պրոյեկտները շարունակելու ֆինանսավորման լրջագույն խնդիր այսօր կա։ Եվ չեն կարում ավարտեն։ Եվ սա այն կոմպոնենտներից մեկն է, որ արդեն այսօր ուղղակի խփում է այդ ոլորտերը, այն դեվելոպերների համար լրջագույն խնդրեմ է այսօր։ Իրենք չեն կարողանում ավարտել։ Բացի սոցիալական արդարությունից, սա մի ամբողջ բնակավարի տնտեսության վրա մեծ հարցական է դնում, թե սա ուր է գնում, ուր է տանելու։ Եվ մենք այդ խոստումը ունենք նաև մեր ծրագրում, որ մենք պետք է վերանայենք այս ամենը, պետք է չեղարկենք այն, ինչ պետք է արվեր այս տարվա ընթացքում, այդ ավելացումը, բացի շքեղ շքեղության հարկը առանցին։ Տրամաբանական է, շքեղության հարկը։ Շքեղության հարկը տների վրա մեկ ուրիշ է, կարելի է դա պահել, նույնիսկ կարելի է դրա բանը էֆեկտը ավելի խորը ուսումնասիրել, հասկանալ։ Խոսքը չի գնում շքեղության հարկի մասին, մեկը որ մեկ անգամ դրել էին մեքենաների վրա, շատ անհաջող էր, որովհետև սա ուղղակի սրա հետևանքները պրոբլեմային էր։ Սա եղել է, եթե չեմ սխալվում, տնտեսական ճգնաժամի ժամանակ 2009-10 թվականներին ուղղակի շքեղ մեքենաները դադարել են ներմուծել Հայաստան եւ ոչ մեկ ոչինչ բան չշահեց։ Տների պարագայում սա մի քիչ ուրիշ է, ես կարծում եմ ստեղ ուղղակի իսկապես պետք է ձեռ չտալ այս հատվածին,
համարելով, որ այնուամենայնիվ որոշակի սոցիալական արդարության ինչ-որ էլեմենտ մենք պետք է ունենանք։ Հիմա այս մարդը ինչ պետք է անի, պարոն նախագահ։ Պետք է հունիսի 7-ին քվեարկի մեզ համար, որովհետև մենք ուղղակի մեր ծրագրային դրույթն ենք սարքել հենց այս մոտեցումը։ Որ առաջիկա տարում չեղարկելու ենք եւ եղածնել 50%-ով նվազեցնել ենք։ Այո։ Պետությունը գիտեք այսպեսի մի բարձ տրամաբանություն կա, որը այս մարդիկ չեն հասկանում։ Պետությունը մարդկանց հարկելուց պետք է ճիշտ գնահատի քո միջին քաղաքացու կարողությունները։ Ինքը ինչ հնարավորություններ ունի։ Դու չես կարող, օրինակ, Հայաստանում այնպիսի հարկեր դնել, որոնք օրինակ Շվեդիայի կառավարությունը կարող է դնել ասենց միջին շվեդական ընտանիքի վրա։ Տարբերություն ահռելի է այդ հնարավորությունների մեջ։ Դու չես կարող հարկային բեռը այնքան ավելացնել, որ քո քաղաքացին չի կարող այլևս դա մարսի։ Գույքարկը դա ասենց ուղղակի արտացոլում է երկրի տնտեսական վիճակը։ Սա բիզնեսի վրա հարկ չի։ Ըստ էության ինքը հարկ է, որը մի քայլ ասենց տնտեսական մի ցիկլից հետո ինքը արտացոլում է նաև բիզնեսի վրա, բայց գույքարկը Հայաստանի ամեն մի քաղաքացու վրա դու հարկ ես դնում հաշվի չառնելով իսկ այդ մարդու հնարավորությունները ինչպեսին են։ Այս մարդը փաստացի չի կարողանում վճարել իր գույքահարկը, այսինքն կամ պետքա վաճառի, կամ էլ պետքա մարդը ամբողջ կյանքը տեղ է ապրել։ Եվ դու այդ մարդուն ասում ես, ես գույքահարկ ավելացրել եմ, ոչ թե այդ մարդը սխալ բան է արել, վարկ է վերցրել, տունը գրավ է դրել եւ այլ եւ այլ։ Իր սխալը չի։ Ինքը հանգիստ իր համար ապրում էր իր համար սովորական ասենց միջավայրը։ Դու հարկը բարձրացնում ես եւ ասում ես գնա ուրիշ տեղ ապր։ Ոնց։ Մարդը բան չի, ասենց խանութի ապրանք չի, մի պոլկայից վերցնես, տանես մեկ ուրիշ պոլկա դնես, առաջ դնես, հետ դնես, վերև, ներքև։ Սա խոսում է մեկ բանի մասին։ Սրանք երբ որ ասում են ժողովուրդ մեզ ձեզ սիրում ենք եւ այլ, երևի սիրում են նրանց, ում փողերով հետո կարողանում են պարգևավճարներ տալ, սեփական ասենց բարեկեցության հարցերը լուծել, այլ ոչ թե ընդհանրապես, դա բոլորին չի վերաբերվում։ Կամ սիրում են մարդկանց, որոնք ասենց ինչ անում են, ասում են ապրես լավ ես անում, ասենց վերջի իր բանդել կարա հանի տա եւ դրանից ուղղակի մի քանի չինովնիկ կարող են օգտվել։ Սա լրջագույն խնդրեմ է։ Եթե կարելի է վերադառնանք նաև վարկային արտոնությունների հարցին եւ կարծում եմ բավականին ծավալուն զրույց ունեցանք այսօր։ Հիմա մենք ինչ ենք ըստ էության առաջարկում տոկոսադրույքների վերանայում, առասակ նաև շարքային քաղաքացիների համար նաև սև ցուցակների վերանայում, արդյոք սա չի վնասի արդեն այս կայացած բանկային համակարգին, այսինքն մեդալի երկու կողմին եմ նաև առաջարկում նայենք։ Նայեք, բանկային համակարգի հետ կապված քաղաքականությունը պետք է զգուշավոր լինի, բայց պետությունը չի կարող այս հարցին անդրադարձ չունենալ ընդհանրապես։ Այժմ ռեսուրս բերել, բանկերի միջոցով տրամադրել։ Մի զգալի մաս այդ բարձր տոկոսների մի զգալի մասի մեղքը կառավարության մեղքն է։ Եվ ես համոզված եմ, այստեղ կարելի է ճիշտ քաղաքականություն վարել, տոկոսները իջեցնել։ Լրիվ հնարավոր է եւ այդ փորձը ունենք։ Այդ ունենք։ սպառողական վարկերի տոկոսների վրա էլ կանդրադառնա, կարա անդրադառնա։ Իհարկե կարող է անդրադառնալ։ Այո, կարող է։ Որտեւ ամենաշատը մարդիկ այդ տոկոսադրույք, այդ բարձր տոկոսադրույքներից են բողոքում, հատկապես սպառողական նաեւ վարկերի դեպքում։ Եվ շատ կարևոր է նաև սև ցուցակների վերանայման հարցը, մեր հազարավոր քաղաքացիներ ուղղակի այդ խնդրին առերեսվում են եւ մեր քաղաքացիներն էլ այդ համոզմունքը պետքա փոխանցենք, որ վերանայելու ենք այդ քաղաքականությունը, վերանայելու ենք սև ցուցակների արկայությունը եւ ավելի թեթևացնելու ենք իրենց կյանքը։ Առաջերտին դա հենց կենտրոնական բանկը պետք է վերահսկի։ Եվ եթե կենտրոնական բանկը իր ֆունկցիան չի անում, ուղղակի հարց է առաջանում, թե ինքը չցանկանում դա անել, թե կառավարությունը իր միջամտությունը ինչ որ կարող է անել ըստ էության չի կիրառում։ Իմ հիշելով միշտ վեճ է եղել ֆինանսների նախարարի եւ կենտրոնական բանկի նախագահի միջեւ
լրջագույն վեճեր են եղել եւ այդ վեճերի ընթացքում sense մակրոտնտեսական կայունություն եւ տնտեսական զարգացում այդ երկու հանգամանք իրար հետ բախվում են։ Բանկը միշտ ուզում է եւ պատասխանատու է օրենքով մակրոտնտեսական կայունության համար, դրա համար է պատասխանատու, բանը արժույթի, այսպես ասենք, կայունության համար, ինֆլյացիայի համար, կառավարությունը միշտ ձգտում է տնտեսական աճ ունենալու համար։ Այդ երկու հանգամանքը իրար հետ բախվում են եւ վեճերի ընթացքում sense ճիշտ բալանսի էր գալիս։ Իմ տպավորությունը որ այսօր այդ քննարկումը չկա։ Խաթարվել է, էլի Հա, դա։ խաթարվել է։ Իմ տպավորությունը սա է, որովհետեւ sense դեֆորմացվել է շատ դեպի ֆինանսական հատված եւ սա երկի հնարավոր է, ոչ թե հնարավոր, այլ պետք է անել։ Պարոն նախագահ, քանի որ հարց հնչեցվեց սպառողական վարկերից, բիզնես վարկերից, ու մենք ասում ենք, որ հնարավոր է ճիշտ կառավարության քաղաքականության արդյունքում նվազեցվի տոկոսադրույքները, ես առաջարկում եմ նաև խոսենք այն մասին, որ առաջարկ կա մեր կողմից գյուղատնտեսական վարկերի մասով, որպեսզի մեր գյուղատնտեսներն էլ հասկանան, թե իրենց կյանքում ինչ փոփոխություններ կարող են լինել։ Գյուղատնտեսությունը իմ տպավորությամբ նաև թվերն են դրա մասին խոսում, ամենից տուժած ոլորտն է այս իշխանություններից։ Դե անկում է ապրում, միայն վերջերս փորձում են ինչ-որ թվերի հետ խաղալ, բայց իրականում ոլորտը անկում է ապրում եւ ոլորտը զարգացնելու համար ներդրումներ պիտի արվի։ Ես ուղղակի կրկնեմ այդ միտքը, ներդրումները կամ պետությունն են նպատակաուղղված անում, կամ էժան վարկային ռեսուրսներ է տրամադրում, հնարավորություն է ստեղծում, որ մասնավորը դա անի։ Շատ ավելի լավ է լինում, երբ այդ երկու հնարավորություններն պետությունը կիրառում է։ Օրինակ, վարկերը անկասկած եթե չանեն, ուղղակի գյուղացին չի դիմանալու, սա առաջինը, բայց պետությունը կարող է նաև խրախուսել խոշոր տնտեսություններ ստեղծելու process-ներին, ինչը ուղղակի մեկ ֆերմերային տնտեսության համար դժվար է։ Հատկապես այն ինչ տեսնում եմ, անասնապահությունը անկում է ապրում բավական լուրջ։ Եվ երբ որ նայում ես թե հողերի որ մասն է մշակվում եւ որ մասը ընդհանրապես չի մշակվում, ահռելի մեծ պոտենցիալ կա։ Եվ այդ պոտենցիալը եւ վարկերով է կարելի լուծել այդ ծրագրով, ինչ որ մենք նաեւ նախատեսել ենք, եւ նպատակային ներդրումային ծրագրերով պետության կողմից։ Այստեղ մենք ավելի զգուշ ենք, sense մեր ծրագրային դրույթներում այդ հարցում ավելի զգուշ ենք, բայց ես ուղղակի ի հավելումն եմ սա ասում, որ այդ հնարավորությունները այստեղ կան։ Եթե ես ուղղակի ավելի մասնավորեցնեմ, մենք առաջարկում ենք տրամադրել 15 միլիոն վարկ սուբսիդավորմամբ, այսինքն 0% փաստացի տոկոսադրույքով մեր քաղաքացիների Հա, համար։ հենց դա, Դա բայց ես էական կրկնեմ, խթան կլինի։ գյուղատնտեսությունը խրախուսելու համար դա շատ էֆեկտիվ ճանապարհ է լինելու, բայց կա նաև այլ ուղղություն, եթե մենք ուզում ենք որոշ խոշոր միավորներ ստեղծել, ագրոմիավորներ։ Շատ լավ, եթե ամփոփելու լինենք, հիմնական փաստորեն խոստումը, որ մենք տալիս ենք, դա այն է, դուք, պարոն նախագահ, կարծում եմ, որ մի անգամ արել եք, էլի կարող եք անել։ Այո, եւ այն ժամանակ վիճակը շատ ավելի վատն էր, քան հիմա, որովհետեւ բազան բավական ավելի պրոբլեմային էր։ Հիմա ես տեսնում եմ, որ լուրջ դեֆորմացիայի ենթարկված է համակարգը, բայց այդ դեֆորմացիան շտկելու, ուղղելու հնարավորություն այո կա, եւ շատ արագ է դա արվելու։ Այն ժամանակ շատ ավելի դժվար էր, որովհետեւ sense գործոնները ավելի բազմազան էին եւ ավելի պրոբլեմային։ Հիմա շատ ավելի հեշտ է։ Շատ Շատ լավ, լավ։ ամփոփենք Այո։ այսքանը։